մենք այս թոբոհի մեջ երբեմն չենք նկատում, որ հաղթանակներ ենք տանում։ Երբ որ մենք ասացինք նախախորհրդարան ենք ստեղծում միասին, նշանակում է, որ մենք հայտ ենք ներկայացրել իշխանության կարևորագույն օրենսդիր թևը ստեղծելու հայտը։ Իշխանությունը ունի դասական կառուցվածքով 3 թև, բայց կա նաև 4-րդը՝ մամուլը, տեղեկատվությունը։ Եվ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի հետաքրքիր առանձնահատկությանը։ 4-րդ իշխանությունը այս վարչախումբը արդեն կորցրել է։ Ես կասկածում եմ, որ ձեզնից և շատ-շատերից մարդիկ ընդհանրապես նայում են անգամ այդ հեռուստատեսությունները, այդ հարուստատեսությունը, այդ տելեկանալիզացիան։ Դուք չեք էլ նայում, դուք ուղղակի զզվում եք դրանից։ Իսկ դա նշանակում է, որ իրենք արդեն այնտեղ պարտվել են։ Բացի դա, այս խցիկները, որ կանգնադրված են այստեղ, իհարկե իրենք ճոխ պետական թանգարժեք խցիկներ չեն, բայց դա այսօր այլևս նշանակություն չունի։ Հենց հիմա աշխարհի 4 եզրերում մեզ դիտում են, և դա չափազանցություն չէ։ Դուք կարծում եք, մենք այստեղ մի քանի, ես չգիտեմ, 200 մարդիկ ենք։ Ոչ, մենք 8 երկրներում արդեն ստեղծել ենք Armenian Renaissance, Renaissance Armeni և այլն և այլն, այսինքն վերածնվող Հայաստանի վերածնունդ, վերածնվող Հայաստան խմբեր։ Ավելին, հենց հիմա այստեղ 2 հոգի կարկառուն ներկայացուցիչներ կան, Ֆրանսիայի Ռենեսանս Աղմենի Շանտ Ոսկերիչյան, ինքը այստեղ է հիմա, և Լոս Անջելոսից Հայաստան վերջերս, բոլորին վերջերս վերադարձած ապրելու և պայքարելու մեզ հետ Սյուզան Պետրոսյանը։ Իրենք այնտեղ ստեղծել ու աշխատում են 8 երկրներից 2-ում արդեն։ Սա փոքր, բայց շատ կարևոր հաղթանակ է արդեն, սիրելիներս։ Չի ափսոսա, ինքը գիտի որտեղ է գալի։ Մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, և արտերկրներում մեր աշխատանքը այսօր հագիրճ կներկայացնի Գարեգին Չուկազյանը։ Տիգրան ասեց, որ Սփյուռքում ինքնակազմակերպման աշխատանքներ են ընթանում, և այդ աշխատանքների արդյունքում 8 երկրներում արդեն ստեղծվել են վերածնունդ Հայաստան բաժանմունքներ, և այդ երկրներն են Եվրոպայում Ֆրանսիան, Գերմանիան, Պրագայում է ստեղծվել, Ռուսաստանում կա, Լիբանանում է ստեղծվել, Միացյալ Նահանգներում, Կանադայում, և աշխատանքներ են տարվում նաև այլ երկրներում նման բաժանմունքներ ստեղծելու։ Այս աշխատանքը թվում է, թե սկիզբ է, սակայն շատ խոստումնալի սկիզբ է, որովհետև գիտակցությունը, որ հայության ապագայի հարցերը լուծվելու են Երևանում, գիտակցությունը, որ ամբողջ Սփյուռքի ինքնության բանալիները գտնվում են Երևանում, ստիպում է, որ Սփյուռքում արթնանա հայ ոգին, որը գիտակցում է, որ միայն Հայաստանում իշխանապողության, համակարգապողության ճանապարհով, այսինքն ամբողջ դիմադրական պոտենցիալը, որը այսօր սկսվել է Հայաստանում, նրան օժանդակելով է լինելու հենց Սփյուռքի, և հին Սփյուռքի, և նոր Սփյուռքի ապագայի խնդրի լուծումը։ Հնարավոր չի պատկերացնել, որ աշխարհում որևիցե վայրում հայությունը կարողանա լուծել Հայաստանի հարցը, հայության հարցը, չունենալով բուն Հայաստանում այնպիսի կառավարման համակարգ, որը կսկսի տիրություն անել ամբողջ հայ ժողովրդին, իսկ պյուրս աշխարհի։ Այս գիտակցությունն է, որը ստեղծում է Հայաստանակենտրոն նոր շարժում ամբողջ Հայաստանով մեկ, և
ինքնության հարցերի հետ կապված, որը հիմնականում հին սփյուռքի հարցերն են, գիտենք, որ 15 թվականի հարցերը, մեր ինքնության պահպանման հարցերը, եւ մեր նոր սփյուռքը, որը այլ խնդիրներ ունի, սոցիալական լրջագույն խնդիրներ ունի, եւ այսօր Տիկին Խառատյանը խոսում էր այսօրվա աքսորի մասին, եւ կարելի է հենց այդպես էլ ասել, մեր քաղաքացիների մեծ մասը այսօր աքսորված են, թե Ռուսաստան, թե Եվրոպա, թե Միացյալ Նահանգներ։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ մարդիկ փախնելով Հայաստանից չեն հայտնվում փայլուն պայմաններում։ Եվ շատ-շատերը մեր հայրենակիցներից, որ վերջին 20 տարում դուրս են եկել, եւ իրենց զավակները, որ արդեն հասուն երիտասարդներ են, գիտակցում են, թե իրենց սեփական ինքնության հարցերի համար դեպի Հայաստան են դարձնում իրենց հայացքը։ Եվ նաև իրենց սոցիալական ապագայի խնդիրները նույնպես Հայաստանի հետ կապելու իմաստով նորից վերադառնում են Հայաստան։ Շատերը դեռևս վիրտուալ են վերադառնում, այսինքն իրենք մասնակցում են Հայաստանում մեր խնդիրներին բազմաթիվ սոցիալական ցանցերով, համացանցով եւ այլն ակտիվ մասնակցելով, գրելով եւ նաեւ ինչու՞ չէ, արդեն կազմակերպական այլ ձևեր ստեղծելով, այդ ձևերն են բողոքի ակցիաները, որոնք սկսում տեղի ունեցան առաջի անգամ Վահե Ավետյանի հետ կապված եւ հարսնակարի հայտնի դեպքերի հետ կապված, հետագայում Փետրվար 18-ից հետո ընտրությունների արդյունքները բողոքարկելու իմաստով այդ սփյուռքի ամբողջ մասնակցությունը բողոքի ձայնն հնչեց տարբեր երկրներից, այսօր այդ բողոքի ձայնը չի լռել եւ գնալով հզորանում է։ Անցյալ 10 օրվա ընթացքում ես առիթներ ունեցա հանդիպելու մեր համակարգացիներին սփյուռքում, Ֆրանսիայում եւ Ռուսաստանում։ Եվ հանդիպումների ընթացքում ես մեծ ուրախությամբ պիտի նշեմ, որ հատկապես Ռուսաստանում երիտասարդություններ ապկա։ Ֆրանսիայում նույնպես երիտասարդներ կային, բայց այնտեղ նաև ավակ մեր հին սփյուռքի ներկայացուցիչներից շատերը կային։ Պիտի ասել, որ այս հանդիպումները առավել ամրապնդեցին այն զգացողությունը, որ բոլոր այն հայերը, որոնք իրենց ապագան կապում են, շատ լավ, ներողություն, այն բոլոր հայերը աշխարհով մեկ, որոնք իրենց արժանապատվության ուզում են տեր կանգնել, իրենց ապագային ուզում են տեր կանգնել, իրենք ինքնակազմակերպելով իրենց գաղութներում, իրենց հայացները հառում են դեպի Հայաստան եւ Հայաստանի դիմադրական բոլոր քաղաքացիական շարժումներին են նպաստում, լինի դա թե կազմակերպական նպաստ, թե նյութական նպաստ, եւ անգամ կան հայեր, որոնք վերադառնում են Հայաստան այս թվացող պայման արտագաղթի, այս ագնացող ալիքի պարագայում կան հայեր, որոնք որոշել են իրենց վերադարձով ընդգծել այն կարևորությունը, որը տրվում է ներգաղթին։ Ես պետք է այստեղ մի փոքրիկ հայտարարություն անեմ։ Փարիզում ես առիթ ունեցա հանդիպելու Վարդան Պետրոսյանի հետ, որը երկար մեր զրույցից հետո ինձ համոզում էր, որ իր տեղը Հայաստանում է, և ասեց, որ հունիսի 10-ից հետո ինքը տեղափոխվում է Հայաստան։